Ես գիտեմ, որ դու հաճախ ես հիմա մոտենում ձեր տան հայելուն շքեղ, անծանոթ, օտար մի կնոջ նման։ Դիտում ես երկար, զննում ինքդ քեզ։ Մազերդ ես շտկում, հանդուգն մի փունջ ձեռքով մղելով ականջիդ ետև։ Մարմարե վիզդ ափերով շփում։ Ու ժպտում ես քեզ անփույթ ու թեթև։ Հարդարում ես դու հագուստդ այրող, որ գրկում է քեզ սիրահարի պես։ Նայում ես մերթ մեղմ, մերթ հրավիրող, մերթ չարաճճի, մերթ համեստ ու հեզ։ Դառնում ես այս կողմ, դառնում ես այն կողմ։ Կրկնքիդ վրա պտույտ ես տալիս։ Ու նորից ժպտում, ժպտում ինքնագոհ։ Ինքդ չափազանց քեզ դուր ես գալիս։ Ինքդ քո աչքում ուրիշ ես դարձել։ Այնպես չես քնում, վեր կենում։ Գնում։ Ինչ-որ բան հանկարծ փոխվել է կարծես։ Թե ինչ է փոխվել, պարզ չես հասկանում։ Թե ինչ է փոխվել։ Ես գիտեմ, անգին։ Միշտ։ Ամեն անգամ այդպես է լինում, երբ քեզ պես համեստ ու խոնարհ մեկին, ինձ նման մի խենթ, ինձ նման մի գիժ, առանց խոսքերի իր սիրտն է բանում։ Այլ բանաստեղծությունների համար այցելեք UNWorld.life կամ բաժանորդագրվեք YouTube-ում, UN World Life Armenian։